Ազատություն ռադիոկանից Սիրանուշ Գևորգյանը։ Ամիսներ առաջ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարեց, որ դուք Վրաստանի վարչապետի միջոցով իրեն հանդիպելու առաջարկ եք արել։ Այժմ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Անկարան հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հիմքում ևս միջանցքի նախապայման է առաջադրում, որքանով է հնարավոր Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը։ Մենք ուզում ենք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորում։ Մենք չենք կարող քննարկել միջանցքի հարց։ Մենք ուզում ենք քննարկել տարածաշրջանի կոմունիկացիաների բացման հարց։ Ես միջև այդ հարցին պատասխանել, արդեն պատասխանեցի։ Ես ընդհանրապես գիտեք, էդ էլ պետք է, չէ՞։ Կա այսպիսի մի բան, Հայաստանը մխրճվել է թուրքական աշխարհի մեջ, և հիմա այդպիսի ընկալում կա, և նաև այնպիսի ընկալում կա, որ Հայաստանը ոչ մի դեպքում թուրքական աշխարհին, այդ թուրքական աշխարհի մի մասն էլ հապկի մեր գործընկերներն են։ Ճանապարհ պիտի չտա։ Ես անկեղծ ասած լավ չեմ հասկանում, թե ինչի պիտի ճանապարհ չտա։ Բայց ես նաև չեմ հասկանում, թե ինչի պետք է մենք միջանցք տանք։ Դուք ասում եք Ադրբեջանն ասում է, որ գրած է ազատ հաղորդակցություն, դա նշանակում է միջանցք։ Եթե նշանակեր միջանցք, գրած կլիներ միջանցք։ Որտեվ երկու պարբերություն վերև գրած է միջանցք, նկատի ունենալով միջանցք։ Մենք ուզում ենք հարաբերությունները կարգավորենք Թուրքիայի հետ, բայց մենք մի հարց ենք ուզում տանք անկեղծ Թուրքիային եւ թուրքական աշխարհին, չէ՞, լավ, Ադրբեջանին եւ Թուրքիային մի հարց ենք ուզում տանք։ Թուրքիային նկատի ունենալով, քանի որ իրանք ասում են մեկ ազգ երկու պետություն, իրանք ուզում են Հայաստանը ոչնչացնեն, թե՞ չէ։ Իրանք ուզում են Հայաստանի Հանրապետությունը ոչնչացնեն, թե՞ չէ։ Իրանք ուզում են հայ ժողովրդի ցեղասպանությունը շահունակեն եւ ավարտին հասցնեն, թե չէ։ Եթե չէ, դա ուրիշ հարց է։ Եթե հա, մեր ընտրությունը ո՞րն է։ Հիշում եք այդ դիսկուրսը, ասում են բանը, որ ես խոսում եմ թշնամանքի մթնոլորտի կառավարման մասին։ Դիսկուրս ծագեք, թուրք մեր թշնամին է, թե թուրք մեր թշնամին չի։ Բայց այսօր մի քննարկման ժամանակ իմ խորհրդականը այդպիսի բան ասեց, այդ հարցադրումը մեր իրականության ամենամեծ պրոբլեմն է։ Որովհետև եթե որևէ մեկը ուզում է որևէ այլ ընտրանքային միտք արտահայտի, կա շատ հուսալի գործիք նրան տեղում լրացնելու, որ ինքը էլ ծպտուն չանի, ասել դու թուրք ես, դու ծառայում ես թուրքի։ Եվ ինչ որ մեկը մեզ կառավարում է այդ նախադասությամբ։ Եվ մենք հազարամյակի ընթացքում ժամանակ առ ժամանակ հայտնվում ենք մատաղացու գարի կարգավիճակում, որը չի կարողանում ինքը իր կարգավիճակը հաղթահարի, որովհետև իրան վերադարձնում են մատաղացու իր տեղը, ասելով դու թուրք ես։ Մենք ուզում ենք հարաբերությունները կարգավորենք, և ես ուզում եմ, որ Թուրքիան շատ պարզ պատասխանի և Ադրբեջանը պարզ պատասխանի, ընդ որում ոչ թե հայտարարություններով, այլ գործողություններով։ Իրանք ուզում են հայ ժողովրդին ոչնչացնել, իրանք ուզում են հայկական պետականությունը ոչնչացնել, իրանք ուզում են շահունակեն ցեղասպանության քաղաքականությունը։ Եթե այո, մեզ ինչ ընտրություն ա մնում։ Բացի դիմադրությունը, եթե ոչ, ուրեմն իրանք ճիշտ են, որ կա պատմական շանս այս տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու։ Եվ մենք պատրաստ ենք մեզ թուրք ասելով, չգիտեմ ինչ-որ բաներ ասելով, մեզ չեն կանգնեցնի։ Որովհետև նրանք, ովքեր այդ ձևակերպումը և բառապաշարը մտցրել են մեր լեզվամտածողության մեջ, նրանք ուզում են, որ հայ ժողովուրդը և Հայաստանը միշտ մնա մատաղացուի կարգավիճակում։ Եվ մենք էլի ասում ենք, որ մենք չենք կարող ուղղակի պայքարից հրաժարվել, բայց մենք էլի ենք ասում դեստրուկտիվ, ագրեսիվ, ֆանատիկ չենք և չենք լինի։